Ազգային ժողովի մեծ արգոփող խոսնակ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, այստեղ եմ ներկայացնելու Հայաստան խմբակցության կողմից կառավարությանը ներկայացրած հարցապնդման պատասխանը, որն ըստ էության ներառում է տարբեր 2020 թվականի պատերազմի օրերից սկսած այդ պատերազմյան ժամանակաշրջանը ներառյալ տարբեր ժամանակահատվածներ եւ այդ ժամանակահատվածներից մեկ ուրեմն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ղեկավարել է մեր թիմակից գործընկեր Տիկին Զարուհի Բաթյանը, եթե Տիկին Բաթյանը դալիճում լինի եւ որևիցե խնդրի անդրադարձ իմ կողմից չլինի, կխնդրեմ որպեսի ելույթի հնարավորության դեպքում անդրադառնա դրանց։ Ներկայացնելով հարցապնդման պատասխանը ցանկանում եմ շեշտել, որ հետը պատերազմական շրջանում Արցախի կառավարությունը, կառավարության եւ արցախայությանն աջակցելու նպատակով Հայաստանի կառավարությունը իրականացրել է 20-ից ավելի միջոցառում մեղմելու համար սոցիալ-տնտեսական խնդիրները, որոնց համար տրամադրվել է շուրջ 156 միլիարդ դրամ։ Իրականացող աջակցության միջոցառումների շրջանակում Արցախի տարածքում 2020 թվականի սեպտեմբերից կոմունալների ծախսնամբորչությամբ ֆինանսավորելու համար 2020 եւ 21 թվականների ընթացքում պետական բյուջեից նվիրաբերվել է 9.8 միլիարդ դրամ։ Արցախի պետական հատվածի աշխատողների վարձատրությունը ֆինանսավորելու, կենսաթոշակառուների եւ նպաստառուների կենսաթոշակներն ու նպաստերը վճարելու, կապիտալ շինարարության եւ առողջապահական ծախսերը ֆինանսավորելու նպատակով Հայաստանի Հանրապետության 2020 եւ 21 թվականների պետական բյուջեից Արցախի կառավարությանը տրամադրվել է շուրջ 44.7 միլիարդ դրամ բյուջետային վարկ։ Նշեմ, որ ըստ ՏԿ-ն միգրացիոն ծառայության տրամադրած տվյալների պատերազմի ավարտին Արցախից տեղահանվածների թիվը կազմել է ավելի քան 51,000 մարդ, բայց հիմա պետք է նաև շեշտադրել, որ մեծամասնությունը ավելի քան 80% վերադարձել են Արցախ եւ Հայաստանի Հանրապետությունում դեռ շարունակում են մնալ արցախահայություն եւ նրանց վերաբերող խնդիրները շարունակում են մնալ Հայաստանի Հանրապետության կառավարության ուշադրության կենտրոնում։ Ինչ վերաբերում է զոհված, գերեվարված եւ անհայտ կորած անձանց թվին, նշեմ, որ ըստ Հ քնչական կոմիտեի տվյալների զոհված զինծառայողների եւ քաղաքացիական անձանց ընդհանուր թիվը կազմում է 3788 անձ, այդ թվում 3712 զինծառայող, 76 քաղաքացիական անձ, անհայտ է 222 զինծառայողի եւ 21 քաղաքացիական անձի գտնվելու վայրը։ Ադրբեջանի կողմից գերության մեջ պահվող ռազմագերիների եւ պատանդարված քաղաքացիական անձանց ընդհանուր թվականակը կազմում է 40 անձ, այդ թվում 37 զինծառայողի եւ 3 քաղաքացիական անձ։ Նաեւ ցանկանում եմ շեշտել, որ սա հոկտեմբեր ամսվա տվյալներն են, եթե որևիցե անճշտություններ լինեն, ապա դա պայմանավորված է միայն այդ ժամանակագրական տարբերությամբ։ Մինչ օրս Ադրբեջանի Հանրապետության կողմից Հայաստանի Հանրապետությունը հանձնել գերեվարված ընդհանրով 114 զինծառայող եւ քաղաքացիական անձ։ Ըստ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայության կողմից ներկայացած տվյալների կրկին սեպտեմբերի 15-ի դրությամբ վիրավորում է ստացել եւ ստացիոնալ բուժում ստացել 7888 անձ, հաշմանդամությունը սահմանվել 1464 անձի համար, այդ թվում 113 անձ առաջին խմբի հաշմանդամություն, 390 երկրորդ եւ 961 երրորդ խմբի հաշմանդամություն։ Ինչ վերաբերվում է կարիքների գնահատման գործընթացին, տեղեկացնեմ, որ Դիմերի կողմից շարունակաբար իրականացվել են Արցախի Հանրապետությունից տեղահանված անձանց հաշվառում եւ կարիքների գնահատում։ Շտաբի աշխատանքների շրջանում նախարարությունը եւ դրա ենթակայությամբ գործող պուակտերը համագործակցել են շուրջ 90 հասարակական կազմակերպություններից։ Ստեղծվել են տրիաժ կենտրոններ, որոնք որ գնահատել են կարիքները եւ այդ կարիքների համապատասխան աջակցություններ են տրամադրվել։ Անդրադառնամ նաև ծրագրերի վերագնահատման գործընթացին, որոշում է կայացվել մի շարք միջոցառումները փոխարինել, մշակել նոր միջոցառումներով, որով ընտանիքներին կտրամադրվի աջակցություն ըստ առաջնային կարիքների, հաշվի առնելով օրինակ կացանի ապահովման հարցը։ Ծրագրերի վերագնահատման արդյունքում իրականացվող նոր միջոցառման հիմքում դրված է նաև քաղաքացիների զբաղվածության սոցիալական ակտիվացման շարժառիթների ձևավորմանը չվնասելու անհրաժեշտությունը։ Իդեպ աջակցության բոլոր միջոցառումները պարբերաբար վերանայվել են համաձայն շարունների կողմից ստացված դիմում բողոքների եւ կառավարությունը անընդհատ կապի մեջ է եղել արցախահայությունը ներկայացնող ամենատարբեր խմբերի հասարակական կազմակերպությունը։
կազմակերպությունների, ինչպես նաև Արցախի կառավարության ներկայացուցիչների հետ։ Նախարարության մեկ այլ առաջնահերթությունը պատերազմի հետևանքով վիրավորում ստացած անձանց պրոթեզավորման և աջակցող միջոցների տրամադրման գործընթացի պատշաճ կազմակերպումը, որի նպատակով վերագնահատվել և ավելացվել են 2022 թվականի պետական բյուջեի հաշմանդամություն ունեցող անձանց աջակցություն ծրագրի պետական հավաստագրերով աջակցող միջոցների տրամադրման տրամադրում միջոցառման ֆինանսական և ոչ ֆինանսական չափականակները։ Անդրադառնալով Արցախի Հանրապետության քաղաքացիների ժամանակավոր զբաղվածության ապահովման, նշեմ, որ այդ նպատակով աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը իրականացրել և շարունակում է իրականացնել զբաղվածության երկու ծրագիր։ Մյուս առաջնահերթությունը բնակարանային ապահովման հարցն է, որի նպատակով ԱՍՆ-ի կողմից մշակվել է Արցախի Հանրապետության տարբեր հատվածներից տեղահանված ընտանիքներին բնակարանային ապահովության պետական աջակցության ծրագրի և ծրագրի իրականացման պայմանագրի օրինակելի ձևը հաստատելու մասին ՀՀ կառավարության որոշման նախագիծը, որը գտնվում է քննարկման փուլում և շուտով դրա մասին ավելի մանրամասն կանդրադառնանք։ Պատերազմի ընթացքում և պատերազմից հետո էլ առողջապահության, այսինքն բոլոր ծրագրերը իրականացնելիս սերտ համագործակցությունը եղել ամենատարբեր գերատեսչությունների հետ, համագործակցել ենք տիմ մարմինների, մարզպետարանների հետ և համայնքներում ձևավորված առանձին այսպես շտաբերը գնահատել են կարիքները և այդ կարիքների գնահատման հիման վրա տրամադրվել են համապատասխան ծառայություններ և աջակցություններ։ Պարոն Մկրտչյան, գիտեմ, որ ծավալուն է տեքստը ցուցաբերված աջակցության մասով, այնուամենայնիվ առաջարկում եմ ամփոփեք, հետո հարցու պատասխանի ընթացքում հնարավորություն կունենաք նորից շարունակել։ Շատ լավ։ Ամփոփելով պատասխանը անդրադառնա միջազգային կառույցների հետ համագործակցությանը։ 2020 թվականի նոյեմբերի 30-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր ձեռքի տակ եղած ամենատարբեր գործիքակազմով փորձել է կոմունիկացնել Հայաստանի Հանրապետության առջև ծառացած մարտահրավերները, ուրեմն միջազգային հնարավոր բոլոր կազմակերպությունների և Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ դեսպանատների հետ։ 20 թվականի նոյեմբերի 30-ին փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանի անունից նամակներ են ուղղվել Հայաստանի Հանրապետությունում ռեզիդենտ դեսպաններին և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների ղեկավարներին, որով ներկայացվել է հետպատերազմական իրավիճակը, ստեղծված խնդիրները և այդ պահի դրությամբ կառավարության կողմից նախաձեռնված աջակցության ծրագրերը։ Եվ մեր միջազգային գործընկերների կողմից նաև աջակցություններ է տրամադրվել, դրանցից երկուսը նշեմ, Ռուսաստանի Դաշնությունը տրամադրել է 10 միլիոն եվրո գումար անհատույց ֆինանսական օգնություն, Եվրամիությունը ավելի քան 10 միլիոն եվրո մարդասիրական աջակցություն է հատկացրել քաղաքացիական հասարակության, այդ թվում Կարմիր խաչի միջազգային կազմակերպության միջոցով, իսկ 2021 թվականի մարտի 31-ին ՀՀԱԳՆ-ում տեղի ունեցել Արցախայության առջև ծառացած հումանիտար և սոցիալ տնտեսական խնդիրների հասցեագրման հարցերի նվիրված միջոցառում ՄԱԿ մարդասիրական մարմինների հետ շարունակաբար քննարկվել է Արցախ մարդասիրական առաքելություն ուղարկելու հարցը, ասեմ, որ միջազգային կառույցների հետ աշխատանքը շարունակական բնույթ է կրում և մենք շարունակում ենք նրանց հետ սերտորեն աշխատել և ներկայացնել այս պահին մեր առջև ծառացած մարտահրավերները, խնդիրները և դրանք համատեղ լուծելու հնարավոր լուծումները։